Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում խաչմերուկն է։ Ինչպես գիտեք, յուրաքանչյուր շաբաթ իմ տաղավարում ես հյուրընկալում եմ թե համայնքում աշխատող եւ գործող, ինչպես նաեւ հայրենիքից ժամանած տաղանդավոր մշակութային գործիչների։ Այս շաբաթ էլ բացառություն չէ, ինձ հետ տաղավարում է լինելու Սարգիս Մանուկյանը, տաղանդավոր եւ սիրված երգիչ։ Մնացեք մեզ հետ, շատ ուշագրավ զրույց է սպասվում առջևում։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերուկը, տաղավարում է Սարգիս Մանուկյանը։ Ողջույն, Սարգիս։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նամանավանդ այսպիսի զբաղված օրերի ընթացքում վստահ եմ, որ դու ել, ինչպես եւ շատ-շատերը մեր հայրենակիցներից, կարելի ասել բոլորը այս օրերին գամված են եղել հեռուստաէկրանների մոտ, ինչպես նաեւ սոցիալական կայքերով, հետևելով մեր հայրենիքում պատմական իրադարձություններին տեղի ունենալու եւ կարողացել ես մի փոքր ժամանակ հատկացնել եւ հեռուստաեթեր տրամադրել։ Սիրով ես եմ շնորհակալ ոչ միայն համացանցին, ոչ միայն հեռուստատեսության, նույնիսկ հեռախոսին եմ ես գանված եղել ու բացառություն չեմ, որ ասեմ, որ մոտավորապես 20 օր չքնեցինք, վերջի մի քանի օրն է, որ հիշել ենք ինչա գիշերը քնելը։ Շատ զգացմունքային, էմոցիոնալ օրեր էին իրենք բոլորիս համար, թե անհատական դաշտում, թե հասարակական կյանքում, այսինքն ամեն մեկիս ընկալումները տարբեր է, բայց համել ընդհանուր ընկալում կա այս ամենի։ Ինչի բոլորիս շնորհավորում եմ, կարծում եմ, որ շնորհավորելու առիթ կա, որտեվ այն զարթոնքը, որ այս պահին Հայաստանում ընդհանրապես ամբողջ հայության մեջ է, վաղուց այսպես բան չեր եղել։ Այսինքն այն ուրախությունը, որ տեսնում ենք մարդկանց դեմքին, կարծում եմ վաղուց կարոտել ենք դրան, մի տեսակ ճնշվածությունը, հավատի կորուստ ապագայի հանդեպ այդ բացասական բոլոր երևույթները կարծում եմ, որ կոտրվեցին ու այս դրական էներգիան մենք պետք է աշխատենք ուղղակի ճիշտ օգտագործել։ Ցավոք սրտի, ոնց որ յուրաքանչյուր հեղափոխություն, հեղափոխությունը համել ունենում է իր ցավալի ու բացասական կողմերը։ Ճիշտ ասած, առավոտից մոտ բանը այդ էս է, ուզում եի անպայման ձեր հետ ու մեր հեռուստատեսողների հետ եկիսվեի։ Համեցեք։ Տահաճ տեսարան տեսա այսօր համացանցում կապված մեր սիրված երգիչ Հարութ Փամբուխչյանի հետ։ Ես ուղղակի, որպեսզի շատ չմանրան, ուղղակի մեր ժողովրդի մոտ բան եմ ուզում խնդրեմ, եթե իրավունք ինձ կվերապահեմ իհարկե դիմելու մեր ժողովրդին, որ պիտի մի քիչ զսպվածությունը մեր մեջ չկորի, մենք պիտի թացը չորի հետ չվառենք, այսինքն այս հեղափոխության գոնե հիմքում դրված էր հանդուրժողականության գաղափարը, այսինքն սիրո գաղափարը, ու եկեք մեր մեջից այդ հանենք այդ խոսակցությունները, որ ով կար, ով չկար, ով էր մեր կողքին, ով էր մեր մեջ, ով էր ելույթ ունենում, ով չէր ունենում, այդ ընդհանրապես կապ չունի։ Երբ որ այս իշխանությունները չկային, Հարութ Փամբուխչյանը կար, այս իշխանությունները չեն լինելու, Հարութ Փամբուխչյանը էլի լինելու, մենք պիտի արժեքները ուղղակի գնահատել, սովորենք ու չխառնենք ամեն ինչ իրար։ Եթե մարդը չի գալի ցույցի մասնակցում կամ ելույթ չի ունենում ցույցի ժամանակ, այդ չի նշանակում, որ այդ մարդը ձեր հետ չի։ Հիմա մեր բարեկամների 100%-ը համոզված են, որ կանգնած չի եղել այդ ցույցի տեղը կամ ելույթ չի ունեցել, բայց ոչ մեկս չի եղել, որ զանգարենք ու իրանց վատ բառեր ասենք, այսինքն այդ բացասական էներգետիկան հաստատ է հեղափոխության հետ ոչ մի կապ չունի։ Ես կարծում եմ, ես ավելի շուտ աշխատում հակա հեղափոխության օգտին ես մտնոլորտը, որը ստեղծվել է մի շարք մարդկանց շուրջ։ Գիտեք, ես Հայաստանից 5 տարի առաջ եմ եկել, ուզես մտ շատ կարևոր բան կարամ ասեմ, որ այդ իշխանության հիմնական իշխանություն պահելու մեթոդներից մեկը հենց այս բաժանարար գծերը ստեղծել էր, այսինքն ոչ միայն մշակութային դաշտում, ոչ միայն տնտեսական դաշտում, քաղաքական, գիտական շրջանակներում իրանք բաժանեցին մերոնքի ու ձերոնքի, շատ արժանավոր մարդիկ անկախ իրենց կամքից հայտնվեցին մերոնքի կամ ձերոնքի մեջ, ու հենց այդ բաժանարար գծերն այսօր իրենք փորձում են օգտագործել հասարակությանը նորից կիսելու, այս հեղափոխության վրա ստվեր գցելու։ Ես ուղղակի ուզում եմ, որ մենք մտ կարևոր բան հասկանանք, նորից ուզում եմ մեր սիրելի ձախ Հարութին անդրադառնամ, ես անձնական ոչ մի բան չկա, նույնիսկ մենք չենք շփվել անձնական, առիթ չի եղել, բայց լեգենդներին պետք է մարդ մի քիչ զգուշ վերաբերի, որտեղ նույնիսկ սովետական միության ժամանակ լճացած միջավայրում Հարութ Փամբուխչյանը թարմություն բերեց հայկական երաժշտությանը, հետո Սփյուռքում դրա տեղափոխվելուց հետո այն ինչ որ արեց Սփյուռքում հայկական երաժշտության պահպանության համար, ոչ մեկ իրավունք չունի այդ ամեն ինչը թերագնատի ու ջուրը գցի։ Այս իշխանությունները 10-20 տարի կային, հիմա իրանք չեն ելնելու, Հարութը 40 տարի ակա ու տա աստված, որ մի 40 տարի է լինի, մենք դի սովորենք գնահատել, սիրել մեր կողքը ապրող տաղանդավոր մարդկանց, ու պեչի էպիզոդային ինչ-որ բաների պատճառով, տենց
տեղեր դրսևորում դերել։ Նի ուղղակի դիմում եմ, որ եղբայրաբար, որ մեր մեջից է թույնը հանենք։ Այո, վերջի վերջո հրապարակում կանգնած երիտասարդների յուրաքանչյուրը մեծացել է երկրից։ Հենց այո, եւ կանգնած էր այն գաղափարի համար, որ նրանք տարբեր են եւ նրանք բոլորիս ապացուցեցին, որ այո, նրանք տարբեր են եւ նրանք իսկապես քարոզում էին սեր եւ փոխհանդուրժողականություն միմյանց նկատմամբ եւ այդ ամենի ֆոնի վրա այն ինչ որ կատարվում է մի քանի անհատների կողմից վերջի օրերին, ամբողջ տպավորությունը այս գեղեցիկ տոնական չենք թողի, որ փչանակացում եմ, որ նեղացվածություն պետք չլինի, ես կարծում եմ, որ Հարութը այն կարգի մարդը, որ ինքը այս ամենի չէ կմարսի կանցկացնի, կգնա ինքը սրտին մորճի ընդունի, մեր ժողովուրդն էլ գիտի իրա կարևոր մարդկանց ճիշտ ընդունել, այս պայն ուղղակի Հարութը օրինակ դարձավ մեր համար, բայց շատ ցես դեպքեր կան, որ այսօր մեր կողքը ապրած մարդկանց վրա ավելորդ ոչարկի ճնշում կա հասարակական, ու մտածում եմ, որ այդ հասարակական ճնշում չէ, դա կազմակերպված, նորից եմ ասում, հենց հակահեղափոխականների տված խայցերից մեկն է, մենք պիտի զերծ մենակ այդ ամենիչից, այն դրական էներգետիկան, որ կար այս փոփոխությունների մեջ, պիտի մենք պահենք համեմարդկային հարաբերությունների մեջ։ Լիովին համաձայնեմ ձեզ հետ Սարգիս, եւ քանի որ դուք եղել եք նախքան այս Թավշյա հեղափոխությունը արդեն իսկ այս գաղափարների կրող, այո, արդեն շատ երկար տարիներ, ինձ հետաքրքրում է, արդյոք ձեր համար ակնկալելի էր նման արդյունքը, ընդհանրապես հնարավոր տեսնում եք նման արդյունքը։ Նե գաղափար կրելը ոչ թե հարցը մենակ ով է իշխանության, ով կամ ով եկավ իշխանության, հարցը, այսինքն գաղափար կրելը դա լավ Հայաստան, առողջ Հայաստան, ազատ Հայաստան ունենալու գաղափարն է։ Այսինքն դե ճանապարհին եթե խոչընդոտը հանդիսաց է այդ պայի իշխանությունը, ուրեմն ես պայքարել եմ այդ իշխանության դեմ, այսինքն անձնավորված բան ստեղ չի եղել, խոսքը գնացել է համակարգային փոփոխությունների մասին, իրավիճակային մտնոլորտի, ընդհանրապես մեր վերաբերմունքի մեջ ամենասպարեզում ես հավատում եմ, որ այն համաժողովրդական շարժումը, որի արդյունքում այս փոփոխությունները եղան, եթե մենք թույլ չտանք, որ մխտրեն այս ամեն ինչը, որոշակի ուժեր, Հայաստանը շատ կարճ ժամանակում լինելով փոքր երկիր, բայց ունենալով մեծ ռեսուրս ամբողջ աշխարհում, այսինքն հայերի ռեսուրսը, թե գիտական, թե տնտեսական, թե մշակութային, մենք առողջ միջավայրի դեպքում հաջողություններ անպայման կունենանք, մենակ պետք է համբերություն, գիտակցություն ու սեր։ Ինձ նաև շատ հետաքրքիր է ձեր տեսանկյունը այս հարցի շուրջ։ Օրինակ երեկ ես դիտում էի հարցազրույցը մեր գլենդելի շատ ցելի քաղաքապետ Զարես Սինանյանը Երևանում հարցազրույց ունեցավ կենտրոն հերոստալիքում, այո, շատ փայլուն հարցազրույց էր, եւ նա շատ կարեւոր հարց բարձրացրեց, որը ինձ նույնպես հուզում է։ Այն, որ խոսվում է որոշների կողմից, թե մարդիկ, ովքեր ապրում են ենթադրենք Սփյուռքում, նրանք պետք է пассив լինեն Հայաստանի քաղաքական հարցերում եւ առհասարակ եթե գնացել եք, ինչու եք հիմա փորձում, այսինքն Սփյուռքը մենակ փողուարգելու համար այդ մարդկանց համար չէ, այնպես բան չէ։ Ես ուզում եմ կարծիքը լսել այդ ամենի մասին։ Սփյուռքի մի մասը ձևավորվել է հենց Հայաստանի դառը իրականության պատճառով, եթե խոսենք հայաստանցիների մասին, ովքեր իմ նման 5 տարի առաջ, 3 տարի առաջ, 10 տարի առաջ կամ 3 տեղափոխվել են Հայաստանից, այսինքն այդ մարդիկ այդ իրավիճակի հենց արդյունքա, որ Սփյուռք են դառը, ու ոչ մեկ իրավունք չունի ինչ որ հայի ասի, դա մեր բոլորի սեփական հայրենիքն է, ամեն մեկս մեր բարոյականության, այսինքն մեր ամենուր դիվերա դիվերսիտի պատասխանատվություն, ինքը ինչքանով է, ոնց է վերաբերվում այդ հայրենիքին ու կապ չունի հայրենիքում ապրում թե չէ, ու ոչ մեկ իրավունք չունի ինչ որ մեկին ասի, դու պետք է խոսաս սրանից, դու պետք է չխոսաս, այսինքն այտենց արհեստական արգելք ոչ մեկը մրցի կարա ստեղծի։ Սփյուռքը կարա, հասկանում եմ, որ եղան դեպքեր, որ շատ սփյուռքը հայր փորձեցին հայաստանյան այդ կառավարման համակարգի ժամանակ, նույնիսկ բիզնես շրջանակներից գնացին Հայաստան, հազարներություն կծվեցին, ոնց որ շատերը, դրա համար ես չեմ մտածում, որ հայաստ սփյուռքը այդ մենակ փող կթելու աղբյուր է, կոպիտ եմ արտահայտում, հազարներություն ժողովրդական տերմինաբանությունով եմ ասում, որ բարդ չլինի, հետո ընդունելով, որ ձեր հաղորդումն էլ քաղաքական չի, չեմ ուզում քաղաքական վերլուծական դաշտան եք ես հաղորդումը, ին վրա է քաղաքական վերլուծաբանի։ Եվ առհասարակ խոսում ենք այնպիսի մի թեմայի շուրջ, որը կարծես բոլորիս այնքան սրտին հարազատ է, որ ընտանիքներով ամենտեղ այդ խոսակցությունը եւ արդեն հերոստատեսությունն էլ այդ նույն մտնոլորտն է եկել ընտանեկան, չէ՞։ Անպայման։ Ու մենք այդ եմ ասում, մենք դեն այն ինչ որ մարդկանց սրտում կա այդ ուրախությունը, այն դեմքի վրա այն ժպիտը, որ հայտնվելա, պիտի վերածվի աշխատանքի զարգացման, այսինքն պետք է այդ դրական էներգետիկան ճիշտ օգտագործի, որ ինքը չսպառվի, այսինքն ավելորդ բաների վրա ժամանակ կորցնել չարժի։ Մի բան էլ ասեմ մեր նախորդ թեմայի հետ կապված, հետո կներես վետո ջան։ Խնդրեմ։ Ես ավելի շատ նույնիսկ հազար ներողություն, ես հարգում ընդունում եմ այն մարդկանց, որոնք կյանքի բերումով կամ իրենց մտածելակերպի, իրենց համոզմունքների բերումով եղել են ավելի մոտիկ կանգնած իշխանություններին նախկին, ու այս պահին իրենց ավելի զուսպ այցին, որտեվ այդ կարծում եմ, որ անբարոյականությունն է
օգտվել ինչ-որ կերակրամանից, հետո դուրս գալու այդ կերակրամանի մեջ թքել, այդ կարծում եմ մարդկային պահ, ավելովա շփվել այդ շրջանակների հետ, հացուտուն ստանալ այդ շրջանակներից, հետո հենց տեսնեմ բանափոխվում, պտտվեն գան են կոմը կանգնեն, կարծում եմ հենց դրանց ներկայությունը ավելի պղծում է հեղափոխությունը, քան լռությունը։ Շատ բարի շնորհակալ եմ, սիրելի հեռուստատեսողներ, քիչ հետո շարունակելու ենք զրույցը Սարգիս Մանուկյանի հետ, նշեմ, որ նա ունի նաև հետարքիր նորություն, մշակութային ասպարեզում, նոր տեսահոլովակ, որը որ նույնպես շատ երկար սպասված է և մնացեք մեզ հետ, որպեսի տեսնենք, թե ինչ կատարում է լինելու և ինչ տեսահոլովակ է ներկայացրել Սարգիս Մանուկյանը։ Հորիզոնի եթերում խաչմերուկն է սիրելի հեռուստադիտողներ, ինձ է տաղավարում երգիչ Սարգիս Մանուկյանն է, ով շատ շատերին հայտնի է հիանալի MP-ray խմբի մենակատար նախկին որպես և այժմ էլ արդեն սոլո երգիչ է հանդիսանում։ Մեկ ասում են նախկին դաշնակցական չլինում, մեկ է նախկին MP-ray, բայց հիմա նախկին MP-ray երգիչ է։ Ստացվեց, հա, պաստորեն, բայց ես գիտեմ, որ կապերով ինչքան ամուր կապված ես խմբի հետ և ընտանեկան ընկերական կապեր են։ Սարգիս, ունես նոր տեսահոլովակ, շատ հետարքիր համադրություն է ստացվել, Կարո Սարաֆյանի գիթառահար հետ միասին համագործակցել եք և խնդրեմ կներկասնես հեռուստատեսողներին ինչպես ստացվեց գաղափարը, երգի ընտրությունը։ Սիրով, ճիշտ ասած, վերջի 5 տարվա ընթացքում Հայաստանից տեղափոխվելուց հետո ինչ-որ այդպես ստեղծագործական լճացում էր մոտս, այսինքն համ հոգեբանորեն չէի դրամադրվում ինչ-որ գործ անելու, հետո ճիշտ ասած չգիտեի ինչ անեմ, այսինքն այնտենց իդեաներ չկար, բայց հենց ամենամեծ մեղավորը այս աշխատանքը, որ սկսեցին Կարո Սարաֆյանն իմ ավակ լավ ընկերը, ես կարծում եմ այն տաղանդավոր երաժիշներից մեկը, որ շատ չի պատահում հայկական իրականության մեջ, նայա ոգեշնչ է, նայա ինձ դուխ տվե, կոպիտ ասած ինքն է ինձ ասել, որ պիտի անես, իրավունք չունես ու իր մեծ աջակցությամբ, իմ ընկերների աջակցությամբ ես նախագիծ արեցինք, ճիշտ ասած 3 գործ ենք մենք արել, բայց որոնցից մեկն է դարձ է տեսալուակ, ես ուղղակի որոշեցի, որ վերցնեմ մի հատ գուսանական երգ, Գուսանշահեն հենց մեկը տեսահոլովակի մասին, եթե խոսենք, Գուսանշահեն զեփյուրի նման ու առանց երգի բնօրինակին փոփոխություններ տալու, ուղղակի իմ էսթետիկայի միջոցով իրան անցկացնեմ, մատուցեմ, ոնց որ ես կուզենայի, որ ինքը հնչեր։ Սկզբունքային մոտեցումը եղել է, որ մինիմալիզմի մեջ ամեն ինչ լինի, թե երաժշտական մասը, այսինքն թե գործիքավորումը, թե վոկալային առումով, այսինքն որ քիչ արվի, քիչ տրվի, որ ոչ թե մենք մեզ ցույց տանք այ երգը մատուցենք ու տեսահոլովակներ նույն սկզբունքով էլի առանց ավելոր սցենարների, առանց պլպլան բաների, որ նախ ես չեմ ես սիրում, չեր ես սազի ես երաժշտությանը, ուղղակի մենք վիդյո հագուստ ենք հագցրես երկին, վիդյո տարբերակ ունենալու համար ու մարդկանց ավելի հասանելի դարձնելու համար, ու ուզում եմ ընկերոջս Խոսրովյան Կարենին շնորհակալություն հայտնեմ, որ եթե ինքը չուզենար ես տեսահոլովակը չերեն, ու ամբողջ աշխատանքը ինքն արել, նկարահանումից բռնած, ռեժիսուրա միջև մոնտաժ, ու լիքը մարդիկ ինձ օգնել են, իմ ընկերները, այսինքն նկարաման ժամանակ հարազատ մարդիկ են եղել իմ կողքին, որոնց աջակցությամբ իմ ընկերների աջակցությամբ ես նյութը մենք ստացանք, կարծում եմ շատ խիստ չեն դատի մարդիկ, ես ուղղակի այն ինչ որ իմ սրտով անցա, որ ես այդ երգը ուզեցի իմ տեսակետից մատուցեմ, առանց երգի կպնելու բնօրինակին փորձել եմ, եթե արձագանքները լավ լինեն, շարունակ ժամանակ է դիտելու հենց տեսահոլովակը և արդեն կսպասենք արձագանքին մեր հեռուստատեսողների կողմից, որը վստահ եմ, որ դրական է լինելու, որովհետև ստացված աշխատանքի և շնորհավորում եմ տեսահոլովակի առիթով։ Դիտենք սիրելի հեռուստատեսողներ։ Նստեմ կոդարան
միսըդ վարված ասպետին եման, թուրս կդնեն կո այգուդը ռա, ու կես Հեռուստատեսողներ, դիտեցինք Սարգիս Մանուկյանի նոր տեսահոլովակը, համագործակցություն Գեղեցիկ Կարո Սարաֆյանի հետ, տաղանդավոր փայլուն գիտառահար, եւս մեկ անգամ բրավո եւ շնորհավորում եմ։ Ես մաղթում եմ մեզ բոլորիս, որ նման աշխատանքներ ավելի շատ լինեն հայկական երկարվեստում, եւ քանի որ վերջին օրերին ամբողջ տրամադրությունը բոլորիս հեղափոխական է մի տեսակ, հեղափոխական ոգով, եւ խոսում եմ մշակույթի գործիչի հետ, ինձ հետարքիր արդյոք ակնկալում եք նաեւ մշակութային հեղափոխություն մեր հայկական լճացած նաեւ շոու-բիզնեսում, ամեն ինչ ներդճացել ոչ միայն քաղաքականությունը։ Դու արդեն հարցի պատասխանը արդյունքի մեջ տվեցիր, այսինքն հենց այդ լճացումը, որ բերել էր, թե տնտեսության, թե մշակութային լճացման իրավիճակի մթնոլորտի փոփոխությունը կբերի այդ մոնոպոլիզացիան, որ կա տնտեսության ու շոու-բիզնեսի մեջ, այսինքն որ ինչ-որ մարդիկ մտածում էին իրանք են ու վերջ, բայց լիքը առողջ ուժեր մնում էին ստվերում, հավատում եմ, որ մթնոլորտի փոփոխությունը շատ մարդկանց առաջ դռները կբացի, այսինքն են հին վիճակը, որ ասում են սրա օդը բաց է, սրա օդը փակ է, սրանք սև ցուցակում են, սրանք սպիտակում, այդ ամեն ինչ կանցնի Աստված, ես վստահ եմ, որ կանցնի։ Ու դուզում եմ նորից ձեր հեռուստաընկերությանը քեզ ես վետո ջան շնորհակալություն հայտնեմ անդրադառնալու համար այս տեսահոլովակին, նորից իմ ընկերներին շնորհակալություն, Լևոնին մոռացա շնորհակալություն հայտնեմ ձայնագրության համար, կարծում եմ բոլոր երկիշներն ու երաժիշտները հասկացան Լևոն Օվա այն ստուդիան, որը գործում է գլենդելում, ու իմ ընկերոջը Կարեն Արզումանյանին, որոնք այս ձայնագրության վրա աշխատել են երկուսով, շատ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն։ Դե ինձ ելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։